Բարև ձեզ բਾਰੇ քաղամներ, այսօրվա մեր զրուցակիցը Չզարմանակ Քարտեզն է։ Քանի որ վերջին օրերին կրկին սրվել է իրավիճակը Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով, մասնավորապես Տավուշի հատվածում, այսօր մենք կփորձենք ցույց տալ Քարտեզի վրա, թե իրականում ի՞նչ է իրենից ներկայացնում Հայաստան-Ադրբեջան պետական սահմանը հավوشի հատվածում ինչպես նաև կփորձենք ավելի մանրամասնորեն արդարադաշտ կամ հայրենով sevakhar հատվածում տեղի ունեցածին իհարկե այս ամենը մենք կանենք մտավոր կերպով ես ուզում եմ նախ հասկանանք թե ինչ ինչ է եղել կարտեզա խորհրդային միության տարիներին կարտեզը գծվել է բավականին զիգզագներով եւ պատերազմի տարիներին Ա այդ զิกզագները ավելի խորացան որոշ դեպերում ռազմական մարտական գործողությունների արդյունքներով որոշ ավելի պարզաբանված քարտեզը դիրքային իմաստով որոշ դեպքերում ինչպես նշեցի, ավելի անհասկանալի դարձավ հայ-ադրբեջանական սահմանը Տավուշի հատվածում։ Ուզում եմ հիշեցնել, որ միջազգային օրեն այսօր ընդունվում է այն սահմանագիծը, որ եղել է խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջև, որովհետեւ երկու հանրապետությունների անկախությունից հետո սահմանազատում, ավելի ճիշտ դեմիլիտացիա եւ դեմարկացիա չի արվել։ Սկսենք այն հատվածից, որտեղ այսօրերին հուլիսի 12-ից տեղի են ունենում ლოկալ մարտական գործողություններ, ուրեմն սահմանի Ա, այն հատվածում որտեղ ընդանում են ընդանում էին մարտական գործողությունները վերջին շփաթվա ընդհացքում դա այսպես անվանենք հայկական կողմից Չինարի, Չորաթան, Նորաշեն Մովսես Այգեպար ներքին կարմիր աղբյուր ադրբեջանական կողմից դա համարենք Աղդամ Ալիբեյլի հատվածը ուրեմն այս հատվածում ադրբեջանական կողմը ունեցել է առավելություն եւ 91-94 թվականի պատերազմի արդյունքում ադրբեջանական կողմին հաջողվել է ուրեմն իր դիսկերը հաստատել այսօրվա հայաստանի հանրապետության տարածքում։ Մասնավորապես, մասնավորապես հայաստանի հանրապետության տարածքում են եւ դա անզեն աչքով երևում է աղդամ գյուղի թովուզի շրջանի աղդամյյուղի արևմտյան թաղամասը սևակար կամ ղարադաշ բարցունքը ամբողջությամբ սարի արևելյան փեշերը սևակարից դեպի ջրամբար անկած եւ ճորաթանգյուղին պատկանող քարապ քարապ հանդամասն ու ջրամբարի ուղիղ կեսը այսինքն համաձայն Խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջև սահմանի այսօր ադրբեջանցիները սահմանի այս հատվածում ունեն տարածքային առավելություն հաջորդ առավելությունը, որ ադրբեջանցիներն ունեն, դա Ալիբեյլի Մոսես հատվածում է, ընդ որում նրանք այդ հատվածում ունեն երկու ուղությունով ունեն առավելություն, ուրեմն Ալիբեյլի յյուղի արևմտյան հատվացի այգիների մի մասը նույնպես հայաստանի տարածք է մտել, իսկ դեպի ներքին կարմիր աղբյուր հյուսի արևմտյան հատվածում ադրբեջանական այս յյուղի մի քանի տներ կրկին կառուցվել են Խորհրդային Հայաստանի այն է այսօրվա Հայաստանի Հանրապետության տարածքում Ադրբեջանական կողմը դիրքային եւ տարածքային առաջвелоություն է ստացել նաեւ પરાվակարի ուղղությամ, մասնավորապես પરાվակար, հայկական կողմից પરાվակար, ադրբեջանական կողմից ես քարտեզ վրա ավելի համраմասն ցույց տամ ադրբեջանական կողմից քաթլու, յարադուլու եւ քոհնաղշլաղ ուղղությամ եան նշեմ որ պարավակարի Եթե դուք նայեք քարտեզին, դուք կտեսնեք, որ પરાվակարի հատվածում հայկական սահմանը այսպես մտնում է դեպի Ադրբեջանի ներսը։ Եվ ահա այդ տարածքը մոտ 800 հեկտար տարածություն արդեն 30 տարի ուղատյորեն չի մշակվում, որովհետև ադրբեջանական դիրքերի ուղիղ նշանառության տակ են, եւ նաեւ վերջին տարիներին, երբ որ մենք ուսումնասիրում ենք Google Earth-ով քարտեզը, մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները սկսել են կամած կամած مشاكل կամ մտենալ խորհրդային հայաստանի սահմանին եւ այդ, այդ այգիները սկսել են կամած-կամած مشاկել։ Այս հատվածներում է որ Ադրբեջանը ստացել է Ա, առավելություն 91-94 թվականների պետերազմի ընթացքում, բայց նայեւ ուզում եմ ասել, որ աշխարագրությունն է թելադրել, որտիսի ադրբեջանցիները կարողանան ստանալ առավելություն։ Ա, Հիմա անցնենք սահմանի բերքաբեր սա արդեն իջևանի հատվածն է, մի կողմից իջևան, մյուս կողմից ղազախի հատվածն է, ուրեմն բերքաբեր եւ ջրամբարի հատվածը այստեղ նույնպես հայկական կոոմը ունեցել է կորուստներ, որովհետեւ խորթային տարիներին սահմանը այնպես էր գծվել, որ բերքաբեր գյուղի այգիներից ավելի քան 1100 հեկտարը ընկած էր ը գետի եւ ջրամբարի մյուս կողմում ինչը հնարավորություն էր տալիս ադրբեջանին վերահսկողության տակ առնել այդ տարածները մանավանդ որ այդտեղ է գտնվում Օդունդաղ սարը որտեղ ադրբեջանական դիրքերն են եւ այդ դիրքերից նրանք ամբողջապես վերահսկում են այդ տարածքները Ահա այսքան, ահա այս, այս տարածներում է որ Ադրբեջանը ստացել է տարածքային եւ դիրքային առավելություն, իսկ սահմանի մյուս հատվածներում առավելությունը ակնհայտորեն հայկական կողմում է։ Ասեմ որ իմ մոտավոր հաշվարկներով դրանք խիստ մոտավոր են, մոտավորապես 3000 հեկտար տարածություն ադրբեջանի վերահսկողության տակ են։ Հիմա տեսնենք, թե Տավուշիի հատվածի Իջևանի եւ Նոյեմբերյանի հատվածում հայկական կողմը ինչ արավելություն է ստացել։ Միանգամից նշեմ, որ ադրբեջանական 6-7 գյուղեր 90-92 թվականների ընթացքում պայերազմական գործողությունների արդյունքում անցել են հայկական վերահսկողության տակ։ Դրանք են Իջևանի շրջանում երկու ադրբեջանական նախին գյուրեր, գյուղեր, Բարխուդարլու, որտեղով անցնում էր իդեպ Իջևան-Բաքու գնացքը, ինչպես նաև Սոֆուլու գյուղը, այսինքն երկու գյուղեր ամբողջությամբ, որոնք կղզյակի են վերածված Իջևանի շրջանի տարածքում, նրանք անցել են հայկական վերاسկողության տակ։ Բացի այդ, ուրեմն Բերքաբերի հարևանությամբ է գտնվում կզել հաջիլի յուղը, որը ըստ էութիամ քեզոկ տարածք է, եւ այդ յուղը ա վերված է, ընկած է հայկական եւ ադրբեջանական դիրքերի միջև։ Հայկական կողմը դիրքային եւ տարածքային առավելություն է ստացել նաեւ նոեմբերյան իջևան հատվածի հետեւյալ բնակավայրերում։ Նախ ը բաղանիս այրում յուղն է անցել հայկական վերահսկողության տակ, որտեղով անցնում է Իջևան, նոեմբերյան Թբիլիսի ճանապարհը, անցնողներ այդտեղ նկատել են ավերված տներ, հայկական վերահսկողության տակ են անցել նաև վերին եւ ներքին աքսիպարագյուղերը, երկու ադրբեջանական յուղեր, որոնք հարևան են հայկական ոսկեպար յուղին, հայկական վերահսկողության տակ է գտնվում նաեւ փոքրիկ մի յուղ խերիմլի անունով այդ ցյուղը ուղագյորեն սահմանակից է հայկական Կիրանց գյուղին ջրամբարի հենց հարևանությամբ է այսպեսով ամփոփելով մենք կարող ենք ասել որ 90 92 թվականների այս բախումների եւ ռազմական գործողությունների արդյունք ար, արդ, արդյունքներում կողմերին անցան որոշակի տարածնել սահմանի տարբեր հատվածներում բայց անթանուր եթե հանրագումարի বেরենք պետք է նշենք որ հայկական կողմի վերցրած տարածները շատ-շատ ավելին են քան որ քան այն կորուստները որ մենք ունեցել ենք եւ այստեղ շատ կարեւոր մի հանգամանք եւս պետք է նշենք այո տարածքները կարեւոր են հեկտարները քառակուսի մետրերը կարեւոր են բայց այնինչ տեղի ունեցավ 90-91 թվականներին երբ աստորեն մենք կարողացանք ճանապարհ բացել իջևան նոեմբերյան հատվածում որովհետև ճանապարհը անցնում է ադրբեջանական երկու գյուղերով՝ Բաղանիս ա, այրում եւ Ներքին աքսիպարակ գյուղերով եւ այդ տարածքները այսօր ամբողջովին հայկական ուժերի վերահսկողության տակ են հիմա ես ուզում եմ ավելի մանրամասն անդրադառնանք այն դիրքերին որտեղ տեղի ունենում ռազմական գործողություններ Գուլիսի 12-ից սկսած։ Դիրքը կոչվում է ղարադաշ կամ հայերենով ավելի շատ օգտագործվել է ղարադաշ ձևը, տեղացիները միջև հիմա այնց այդ բառն են օգտագործում, թուրքերեն այդ ղարադաշ ձևն են օգտագործում։ Եկեք մենք օգտագործենք հայերեն ձևակերպումը, այսինքն՝ սևակար ձևակերպումը։ Այդ ղարադաշ սարը ընկած է կրկին մոտավորապես ասեմ հայկական կողմից Մովսես չորաթան եւ չինարի գյուղերի եւ ադրբեջանի կողմից աղդամ եւ ալիբելի գյուղերի միջև անկած տարածքում Բդ պետք է նշեմ եւ հստակ նշեմ որ այս սարը ամբողջությամբ գտնվում է խորհրդային հայաստանի այն է այսօրվա հայաստանի հանրապետության տարածքում այսինքն ուզում եմ Պարս Եվ հասկանալի լեզվով ասել մեզ դիտողներին, որ ռազմական գործողությունները ըստ էության ընդանում են խորհրդային Հայաստանի այն է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Մեր գծած կարտեզի վրա դուք կարող եք տեսնել, որ ղարադաշ, այսինքն սևակար սարի վրա ադրբեջանցիները եւ դա երևում է անզեն աչքով ունեն 2-3 ռազմական հենակետեր։ Հայկական կողմը այս ռազմական գործողությունների արդյունքում կարողացել է վերاسկողություն հաստատել դեպի sevakhar ղարադաշ սարի վրա տանող ադրբեջանական դիրքեր տանող սնուցող մեկ ադրբեջանական դիրքի վրա, ինչը հայկական կողմին տվել է դիրքային առավելություն։ Այսինքն Ա, ադրբեջանական կողմը ըստ էության կտրվել է իր հիմնական հարadaş սարի վրա գտնվող հիմնական մի քանի ռազմական հենակետերը սնուցելու հնարավորությունից բայց նաև պետք է հստակ նշենք որ ռազմական գործողությունը մնացել է անավարտ կամ կիսատ է մնացել եւ եթե այս ստատուս քվոն պահպանվի ապա մենք կարող ենք ասել որ այս դեպքում ադրբեջանցիների համար միշտ դժվարություն է լինելու, դժվար է լինելու, սնուցել, սարի վրա գտնվող իրենց հիմնական մի քանի դիրքերը, որոնք ինչ որ տեղ վտանգավոր են եւ տեսարան են ցածում դեպի հայկական ճինարի Մոսես Գյուղերի ինչպես նաեւ Չորաթանի այգիների նկատմամբ եւ եթե հայկական կողմը չկարողանա ամբողջությամբ վերահսկողության տակ առնել այս բարձունքը, այս սարը, որը կրկնեմ Հայաստանի հանրապետության տարածքում է, տարածքում է, ապա այս դեպքում էլ ինձ համար միշտ լինելու են դժվարություններ։ Այսքանը եւ հուսամ որ մենք կարողացանք հնարավորինս մանրամասնորեն ներկայացնել թե Իրանից ինչ է ներկայացնում Ադրբեջան-Հայաստան պետական սահմանի Տավուշ Հայկական կողմից, ադրբեջանական կողմից Ղազախ Ախստաֆա թովուս շրջանը եւ նաեւ ուզում եմ հստակ նշել, որ որովհետեւ այդ հարցը շատ է հնչում, որ ղարադաշ Սարը եւ Սարի վրա գտնվող ադրբեջանական հենակետերը շարունակում են մնալ ադրբեջանական վերահսկողության տակ։ Այսքանը, շարունակեք հետևել Սիվիլնետին։